կարևոր լուր՝ գերիներին նոր խումբ է վերադառնալու Հայաստան։ Ինչպես արդեն հայտնել ենք երեք կառավարության դիմաց, բողոքի ակցիային իրականացնում շիրակցի գերիների հարազատները, նրանք գործադիրից պահանջում էին հասնել Ադրբեջանում գերության մեջ պահվող իրենց հարազատների վերադարձին։ Կառավարության շենքի մոտ հավաքվածները հստակ պատասխաններ էին ակնկալում վարչապետ Նիկոլ Փաշինյանից, ավելի քան 1 տարի գերության մեջ գտնվող Հայկաս Հովանիսյանի եղբայրը Արկադի Հովանիսյանը Factor.am-ին տեղեկացրել էր, որ եթե կառավարությունից որևէ մեկի հետ հանդիպում այդպես էլ չկայանա եւ իրենց հստակ պատասխաններ չտրվեն, ապա կգիշերեն կառավարության շենքի դիմաց։ Ուշ երեկոյան գերեվարված պահեստազորայինների հարազատներին ընդունել է բարձրաստիճան պաշտոնյա, թե կոնկրետ ում մասին է խոսքը Արկադի Հովանիսյանը չցանկացավ հայտնել։ Վերջինս տեղեկացրեց, որ պաշտոնյան լսել է իրենց պահանջները և վստահեցրել, որ առավելագույնն է արվում գերիների վերադարձի համար։ Նա նաև հայտնել է, որ առաջիկայում գերիների նոր խումբ կվերադարձվի հայրենիք։ Հիշեցնենք, գերիների հարազատները կառավարության շենքի դիմաց էին նաև դեկտեմբերի 31-ին, սակայն կառավարության ներկայացուցիչների հետ հանդիպում չէր եղել և որևէ պատասխան չէին ստացել։ Պաշտոնական տվյալներով Բաքվի բանտերում պահվում է 44-օրյա պատերազմի ընթացքում և հետո գերեվարված առնվազն մի քանի տասնյակ հայ գերի, նրանց թվում է Եռակողմ հայտարարությունից հետո գերեվարված շիրակցիների մի մասը։ Ադրբեջանը հայկական կողմին վերջին անգամ դեկտեմբերի 29-ին է գերիներ փոխանցել։ Նրանք նոյեմբերի 16-ի բախումների ժամանակ գերեվարված 5 զինծառայողներն էին, որոնք վերադարձվեցին Հունգարիայի միջնորդությամբ։ Մեր խաղաղապահների վրա ստվեր գցել չի հաջողվի, Մարիա Զախարովան Ադրբեջանի սադրիչ գործողությունների մասին։ Մեր խաղաղապահների վրա ստվեր գցել չի հաջողվի, քանի որ նրանց աշխատանքը հարթ և հստակ է, իսկ նրանց նպատակը ճգնաժամի կարգավորումն է։ Այս մասին ամեն շաբաթյա ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, պատասխանելով Ադրբեջանի կողմից Արցախի ուղղությամբ սադրիչ գործողությունների վերաբերյալ լուրերի հարցին. Մեր խաղաղապահները մշտական կապի մեջ են հայկական և ադրբեջանական կողմերի հետ և անհրաժեշտության դեպքում իրականացնում են միջադեպերի հետաքննություն, ասել է Մարիա Զախարովան։ Ես և եղբայրս շեշտակիորեն տարբերվում ենք մեր էությամբ, խառնվածքով և արժեհամակարգով, Գրիգոր Մինասյանը, եղբոր, Փեսա Միշիկի մասին։ Այսօր համացանցում մեծ աղմուկ բարձրացավ Գրիգոր Մինասյանի արդարադատության փոխնախարար նշանակվելուց հետո։ Առաջին հայացքից տարօրինակ էր թվում, թե ինչպես կարող էր ՀՀ իշխանություններին ամենօրյա ռեժիմով քննադատող Միքայել Մինասյանի փեսա Միշիկի եղբայրը նշանակվել Նիկոլ Փաշինյանի կառավարության արդարադատության փոխնախարար։ Թերևս, սա պայմանավորված էր նրանով, որ հավանաբար ոչ բոլորն են տեղյակ, որ Գրիգոր Մինասյանի և նրա եղբոր փեսա Միշիկի միջև երկար տարիներ է ինչ մեղմ ասած տարաձայնություններ կան։ Դեռևս 2015 թվականին, երբ Սերժ Սարգսյանը նախագահ էր, 4-րդ իշխանությանը տված հարցազրույցի ժամանակ Գրիգոր Մինասյանը հայտնել էր, որ ինքը եւ եղբայրը բացարձակ տարբեր են։ Կարող եմ միայն տեղեկացնել, որ ես եւ եղբայրս շեշտակիորեն տարբերվում ենք մեր էությամբ, խառնվածքով եւ արժեհամակարգով, ասել էր Գրիգոր Մինասյանը։ Իսկ 2020 թվականի հունիսին հանրային հեռուստաընկերության եթերում Պետրոս Ղազարյանին տված հարցազրույցի ժամանակ հերքել էր եղբոր Փեսա Միշիկի տարածած լուրերը, դրանք անվանելով բացարձակ սուտ։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում գրում է. Ի հավելում լրատվական կայքերում պատտվող ինֆորմացիային ՀՀ ազգային արխիվի տնորեն Գրիգոր Արշակյանի վերաբերյալ պետք է ասեմ, որ վաղուց էի պատրաստվում անդրադառնալ, բայց որոշակի առողջական խնդիրների եւ ժամանակի սղության պատճառով միշտ թողնում էի հետոյի վրա։ Հիմա քանի հիշում եմ, պետք է գրեմ, ՀՀ ազգային անվտանգության ծառայությանը պետք է խնդրեմ, որ համապատասխան ստուգումներ իրականացնեն պարզելու նպատակով, թե ազգային արխիվի նոր ղեկավարությունը ինչ խարդախություններ է իրականացնում։ Խոսքը խախտումներով պաշտոնի նշանակումների բացառապես միայն ընկեր բարեկամների, օրենքի այլ խախտումներ գանձումների և պայմանագրերի կնքման, կամայականությունների, մասնագետների հեռացման, անգամ կասկածներ կամ փաստերի խեղման և փաստաթղթերի կեղծման, նախկինների խախտումներով նրանց հսկելու միջոցով կառավարելու, համագործակցություն թերությունները կոծկելու միջոցով, եթե չեմ սխալվում, արդեն մի քանի ամիս է արդարադատության նախարարությունը համակարգային ստուգումներ է անցկացնում, արխիվի գիտական և մեթոդական մասով համակարգող երկարամյա մասնագետներին մեկուսացրել և նկատողություններով լրացնում և ճնշում են։ Ոլորտից բացարձակ անտեղյակ ոչ մասնագետները, կարելի է ասել, քանդում են կարևոր կառույցը։ Հումանիտար գիտամշակութային կազմակերպության ղեկավարությունը փոխել և հարմարեցրել են պահանջվող գործառույթներն իրենց նշանակված տնտեսագիտական, բնագիտական կրթությամբ կադրերի, ովքեր գաղափար չունեն, թե ինչ է արխիվը։ Նոր տնորենը ասում է, որ Աբյանը իր քերին է, տարածում է, որ ինքը Տ. Այանի մարդն է, նախագահի մարդն է և վերադաս նախարարությունում ընկերներ ունի, որ նախկինում միասին աշխատել են Սփյուռքի նախարարությունում և իրեն պաշտպանում են, բայց նախկինում 38 տարեկան գիտության դոկտոր տնորենը երբեք արխիվում չէր եղել և գաղափար չի ունեցել, թե
ինչի արխիվը, արխիվի որոշ խարդախ բաժնի վարիչների խախտումներն անտեսում է ու այդպես էլ հսկում է նրանց, գործից հեռու անտեղյակները շանտաժի միջոցով են կառավարում արխիվը, խարդախ նախկինների հետ ասում են անգամ փաստաթղթեր են կեղծել, նոր ղեկավարությունն աջուձախ հայտարարում է, որ օրենքը չի արգելում բարեկամներին աշխատանքի ընդունել, իբրև օպտիմալացրել են անցանկալի անճար, 63-ը լրացածներին հանել են իրենց բարեկամներով և ընկերների կանանցով և քույրերով լցրել արխիվը, պետական կառույցում հիմնական տեղավորվել են երբեք, պետական ոլորտում չաշխատածներն ու գործազուրկները, բացարձակ վստահելի չեն ազգային ժառանգության այժմյան վայ պաշտպանները, և այդ իսկ պատճառով պետք է խնդրեմ ՀՀ ազգային անվտանգության ծառայությանը համապատասխան միջոցներ ձեռնարկել և աշխատագիտների ուղիղ ներգրավվածությամբ ստուգել ասասներից հավաստիությունը, ինչը որ վստահ եմ կփաստեն շատ աշխատագիտներ ևս։ Պան վարչապետ, շնորհակալություն։ Կարծում եմ պարտադիր է ձեր առաջարկը որ տենց լինի, որ Եռակողմ լինի ինտերնետի մասը, որտեղ ինքը լիցենզավորող գործունեություն է, և այդ մասնավոր ընկերությունը, որը երրորդ կողմը կլինի, պետքա դիմի էլեկտրոնային հաղորդակցության ցանցի լիցենզիա ստանալու համար։ Բայց նաև այն ընկերությունները, որոնք արդեն ունեն, առանց դրա կարող են չէ մասնակցել։ Դե մենք ենթադրում ենք, որ ինտերնետի և հեռահաղորդակցության ոլորտի արդեն գործող պրովայդերները պետք է հետաքրքրված լինեն, բայց իհարկե չի բացառվում, որ կարող են նաև նոր ընկերություններ լինեն, որոնք այդ ներկայացնեն։ Այդ պարագայում արդեն պետք է գան հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում լիցենզավորվեն և որից հետո հնարավորություն ունենան այդ ծրագրերին մասնակցել։ Այո, ես հենց այդ նկատի ունեի, որ երրորդ կողմի մասնակցությունը պետք է պարտադիր լինի, որտեղ պատկերացրեք կառավարությունն ու համայնքը մալուխային ցանց են ստեղծում և դրանով կամ ոչ մեկ չի հետաքրքրվում, կամ կառավարությունն ու համայնքն են ստիպված գնում մարդկանց համոզում, ասում եք կառավարեք այս ցանցը, պարտադիր պայման պետք է լինի, այսինքն եթե երրորդ մասնակիցը չկա, ծրագիրը չպետք է իրագործվի, դա Եռակողմ համաձայնության արդյունք պետք է լինի, համեցեք։ Բարո վարչապետ, ինչ որ ասում եք կարևոր է, բայց հնարավոր է մեկ այլ իրավիճակ նույնպես, որ կառավարությունը և համայնքը միասին անեն, ըստ էության դա լավ որակով ինտերնետ ծառայությունների հասանելիությունը ապահովում համայնքի բնակիչների համար, և եթե միայն կառավարությունը և համայնքը առանց լինեն, դա նաև մրցակցային միջավայր է ապահովում այն պրովայդերների համար, որոնք կարող են մրցել այդ կապուղով համայնքի բնակիչների համար մրցունակ ծառայություններ մատուցելուց։ Եթե մենք ի սկզբանե որևէ 3-4-5 պոտենցիալ ծառայություն մատուցողներից մեկին դարձնենք խաղի մասնակից, պետք է պարտավորվենք, որ հետո նա պետք է լինի այդ ծառայություն մատուցողը։ Այստեղ մենք մտածենք մի քիչ պարոն Ստանուսյանի հետ քննարկենք նոր, էլի այդ պայմանը ավելացնենք։ Նկատի ունենք, որ եթե մի ծրագրի մասնակցում է այս մի ընկերություն, մյուսին մասնակցելու հնարավորություն չի տա, մենք տենց բաներ չունենք, սակագներ և պարտավորություններ չունենք։